այս քաղաքակրթության նորանուն ձևավորված եւ սեփական լեզվամտածողություն ձերբերած ազգ է ով շատ մեծ ավանդ ունի համաշխարհային մշակույթի արժեհամակարգում եւ մինչ օրս շարունակում է իր այդ առաքելությունը որն ի վերուստ է դերված նրան ճակատագրի կամ ավելի ճիշտ նախախնամության կողմից հայկական բարձրավանդակի ամեն մի թիլը 1 մետր իսկ խորությամբ պղնձ բացվում են արատայից ոչ օրը ծկող աշակութային ժառանգության գանձեր։ Այս ամենը հայացը պահել եւ պահպանել է մեծ ջանկելի եւ ցավոք հաճախ նաեւ մարդկային կորուսների գնով։ Իր այդ հազարամյա պատմության ընթացքում նա երբեք չի հուսահատվել։ եւ սեփական ազգին հասցրել է մինչեւ մեր թվարկության 21-րդ դար։ Հայաստանը հազարամյա պատմության ընթացքում ունեցել է վերելքի եւ ժամանակավոր վայրեջքի ժամանակահատվածներ։ Համաշխարհային պատմությունը եւս լի է վայրի վերումներով եւ այդ ճանապարինն էլ ենք ստեղծվել եւ վերացել են բազմաթիվ մշակութային շերտեր եւ դրանց կրողները։ Հայաստանը զեվավորվել է մի տարածքում, որը կոչվում է հայկական բարձրավանդակ, որը ըստ առասเปลների եղել է դ്രാխտը, որտեղ եւ զեվավորվել է Մարտ Արարատը։ Ահա այդպես պատճառով հայերի բնորանը մինչ օրս կրվա խնձորը սեփական պատմությունն ու մշակույթը ճանաչող ժողովուրդների համար։ Դարեր շարունակ ցանկացել են ոչնչացնել կամ տիրանալ հայազգի պատմությանն ու հารոս մշակույթին։ Չեն խորշել նաև հայերի ֆիզիկական ոչնչացման գաղափարից եւ մինչ օրս մի շարք նախկինում քոչվոր իսկայժ ուրիշներից զավթածողերի վրա ձեւավորված Եվ այլոց կողմից աշխարհակաղակական դրթապաճառներով արեստական օրենք ստեղծված պետական միավորները շարունակում են իրենց հայացած քաղաքականությունը։ Պատմությունը կեղծելն ու ուրիշի մշակույթին տիրանալը կրում է ժամանակավոր բնույթ։ Պատմությունը ուշ թե շուտ բացահայտվում է։ Իս ժողովուրդը լուր ու մունջ չի սпасել պատմության դատաստանին։ Նա արժանապատվորեն պայքարել է սեփական իրավունքների համար։ Եվ չի դադարել դառնել նաև այսօր։ Մենք գիտենք, որ այն ամենն իշ մեզ է պատկանում։ Երբեք չի կարող լինել օտարինը։ Քա Հայաստան պետությունն ու հայազգը, ով բարձր պահած իր պետականության դրոշը, շարունակում է բարձրացնել իր օկուպացված հայրենիքի ազատագրման եւ պահանջատիլության հարցը։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ 1916 թվականին Ֆրանսիայի կողմից ստեղծվեց արևելյան լեգիոնը որը մասնակցեց մերձավոր արևելքի երկրների Սիրիայի, Լիբանանի, Պաղեստինի եւ հայկական Կիլիկիայի ազատագրմանը 1919 թվականի փետրվարի 1-ին ստեղծվեց հայկական λεգիոնը, որը մինչեւ 1920 թվականի օգոստոսի 4-ը լրիվ ազատագրեց Կիլիկյան թurkերից եւ հայերը հրջchakեցին Կիլիկիայի անկախությունը Ֆրանսիայի մանդատի ներքո անկախացած քելիկյան ունեցած ինքնավարության ղեկավար մարմիններ, որը ղեկավարում էր Միհրան Տամատյանը։ Հայկական λεգիոնին, իսկ ոչ այդ Արևելյանին, անդամագրվել էին турկական ջարդերից մազապուրս բրկված եւ աշխարհասփյուր 5000-ից ավելի հայեր ողջ աշխարհից, ովքեր թողնելով անգամ իրենց բարեկեցիկ կյանքն ու բարձր սոցիալական դիրքը նվիրաբերեցին հայերի ազատագրության սուրբ գործին։ 1920 թվականի հուլիսի 3-ին Կիլիկիայի ազատագրումից հետո հայկական λεգիոնը լուծարվեց ֆրանսիացիների կողմից եւ այնուհետ Կիլիկիան 1921 թվականի հոկտեմբերի 20-ին հանձնվեց Թուրքիային։ Պողոսն ու բար փաշան եւ մի շարք այլ ազգային ղործիչներ, որոնք մեծ abandon էին այս ամենում, ինչպես նախին նվիրյալները, զբաղվում էին հայկական պետականության վերակազմման հարցերով որի արդյունքում Հայաստան պետությունը միջազգային ճանաչում ստացավ։ Հայ ազգի զավակները չէին կարող հանգիստ նստել ու սпасել, որ օտարները իրենց փոխարեն լուծեն իրենց հարցերը։ Ստեղծվեց նեմեսիս ծրագիրը, որը բարձրացանեց, որ ոչինչ չի մոռացվել եւ բոլորը պատասխան են տալու։ Այդ գործողությունները շարունակվեցին մինչեւ 20-րդ դարի առաջին կեսը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Երբ նորից արձական դարձավ աշխարհի նոր քաղաքական բաժանումը, հայ ժողովուրդը հաստացավ, որ այն ձևավորվում է Հայաստան պետության տարածքների հաշվին եւ սկսվեց ազատագրական պայքարի նոր էտապը։ Գուրգենյանիքյաննով թուրքական ջարդերի ժամանակ կորցրել էր իր ընտանիկ Ղերդաստանը, որոշեց բարձրաձայնել հայերի իրավունքների ու պահանջատիլության մասին նա իր գործողությունից հետո բանդից կոչվ դիմեց ազգային կուսակցություներին ու ողջայցանը շարունակելու իր սկսած գործը նրան արձագանքեցին մի խումբ այիտասարքներ որոնք աիցելեցին նրան բանդում եւ դրանից հետո հայտարարեցին հայաստանի ազատագրության հայ գախտնի բանակի ասալայի ստեղծման մասին ասալան աստորեն ինչպես եւ արևմտյան հայաստանի զինված ուժերը Շարունակում են հայկական λεգիոնի գործը, որը չհাস্তրեց ավարտին հাস্তնել ամբողջական Հայաստանի ազատագրումը։ 1920 թվականին դե ֆակտո եւ դե յուրը ճանաչված Հայաստան պետության շարունակականությունը հանդեսացող Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը այսօր էլ շարունակում է հավատարի մնալ Նոյբար Փաշայի եւ հայիների նվիրալների սկսած գործին եւ նրանց կողմից ստեղծված պետության արժեքներին եւ իլլուր աշխարհի հայտարարում է որ օտարները չեն կարող մեզ փոխարեն եւ առավել եւս առանց մեզ լուծել մի ողջ ազգի ճակատագիր ով արդեն դիտակցում է իր տեղն ու դերը համաշխարհային մշակույթի զարգացման եւ աշխարհակաղակական հարցերի լուծման ու նոր քաղաքական քարտեզի ձևավորման հարցում 21-րդ դարում ոչ մի այն բնակլիմայական պայմաններն են փոխվել Ինչ կանքի ընդհանաց կնա փոխվել։ Կանքը սկսել է այլ ունով ընդանալ։ Մարդկությունը փոխում է իր արժեհամակարգը՝ վերանայում կարծրատիպերը, ձրփազատվում կեղծ ինֆորմացիայից։ Սկսում է ինքնուրույն տվյալություններ ու վերլուծություններ անել, փնտրել իր տեղն աշխարհակաղակական գործընթացներում, վերադառնալ իր բուն արմատներին ու կոչմանը եւ հասկանալ որ իր անմիջական մասնակցությունն ընդցած գործընթացներում անհրաժեշտություն է։ Մենք պետք է կարողանանք հստակ ներել սերընթաց զարգացող գործընթացները ճիշտ գնահատել ու վերլուծել՝ դուրս չմնալու համար սեփական ճակատագիրը տնորինելու գործընթացից։ Այս ամենը լավ հասկանալով Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը շարունակելով իր նախորդների գործը հավտակիտացում է որ վերծրել է հաշគական պատասխանատվություն ներկայացնելու նախնիների գործն ու այն իր հանգրվանին հասցնելու համար։ Ուրախությամբ նշում ենք, որ արևմտյան Հայաստանն արդեգ կայացրել է իր պետական ինստիտուտները, համակարգերը, կապը տասնյակ միլիոնավոր հայերի հետ, որոնք անկախ այն բանից, քրիստոնյա են թե այլ դավանանքի, կամ խոսում են օտար լեզուներով, կամ նոր են վերադառնում իրենց արմատներին միևնույնն է հայ են ռումեցյան հայաստանի քաղաքացիներ ու ակտիվ մասնակցություն ունեն պետական աշինության դործում մենք սիրով ընդունում ենք բոլոր այն ժողովուրդերին ովքեր ճակատագրի բերումով հայտնվել են հայկական բարձրավանդակում եւ բնակվում են արևմտյան հայաստանում վերջასնելով խոսքս մեկ անգամ եւս ցանկանում եմ շնորհավորել բոլորիս այսօրվա խորհրդի հայրական λεգիոնի ստեղծման առիթով եւ ցանկանալ բոլորի զգոնություն հայրենիքի ապագայի հանդեպ մեծ պատասխանատվության զգացողություն ու այդ աշխատանքին լծվելու կամք եւ ու